Ուրեմն մեր Տերը Հիսուս Քրիստոս ավետարանում ասում է. մի փնտրեք մարդկանցից եկող փառքը, այլ փնտրեք միակ փառքը, որ Աստծուց է գալիս։ Ես փառք ասելով ինչ եմ հասկանում։ Մի առաջնորդվեք մարդկային կարծիքներով, այլ մտածեք, խորհրդացեք, թե Աստված ինչպես կնայի ձեր արածին։ Իսկ Աստված ինչպես է նայում, ինչպես մեր խիղճն է թելադրում, ինչպես ավետարանն է ասում։ Երբ որ մենք Տիրոջ պատվիրաններով ենք առաջնորդվում, մենք մարդկային կարծիքի ազդեցությունից ազատագրվում ենք։ Թե մարդիկ ինչ կասեն, ինչ չեն ասի, կարևոր թե Աստված ինչ կասի։ Հա։ Եվ այդ ժամանակ դու բազմաթիվ կոմպլեքսներից ազատվում ես։ Ազատ ես, անկաշկանդ ես։ Եվ դու դառնում ես Աստծո պատկեր, մարդ Աստծո պատկեր ու նմանությամբ է ստեղծված, չէ՞։ Բայց մենք վերականգնենք, չէ՞, վերանորոգենք մեր մեջ Աստծո պատկերը։ Եվ այդ մեր մեջ վերանորոգվում է Աստծո պատկերը, ինչպես ավետարանում մեր Տերն է ասում, թե Յանի նրանց, որ սրտով մաքուր են, որ Աստծուն պետք է տեսնեն։ Հիմա մենք Աստծուն մեր սրտի մեջ ենք տեսնում, չէ՞։ Սիրտը երբ է Աստծուն տեսնում, երբ որ մաքուր է սիրտը, այսինքն սիրտը դառնում է հայելի, տեսել եք, որ արեգակը ընկնում է, այդ հայելիով սենց դռնում է, ճիշտ այդպես էլ մեր սիրտը մի հատ պատտում ենք, մաքրում ենք, որ արեգակն ընկնում է, հետո արեգակը ուրախացնում է, չէ՞։ Երբ որ արեգակի ճառագայթները հայելիով պատտում ես, ուրախանում ես, ճիշտ այդպես էլ երբ որ Աստծո ճառագայթները քո սրտի մեջ տեսնում ես, ուրախանում ես, երջանկանում ես, որ հենց ուրախացար, անկեղծ ժպիտ ունեցար, այդ ոնց որ անդրադառնա, գնում է դեպի մարդիկ, մարդիկ էլ են տեսնում, այս մարդը ուրիշ ձև է ժպտում, հա, երեխայի ժպիտը տարբերվում է, չէ՞, մեր ժպիտից, ինչու, որտև ինի անկեղծ է, որտև հոգուց է գալիս, իր հայացքը, երեխայի հայացքը, խիտ մենք ուզում երեխային անդադ նայենք ուտենք, ինչու, որովհետև ինքը ուրիշ է։ Ճիշտ այդպես էլ քրիստոնյանն է, հենց մաքրվեց, հենց Աստծո պատկերն ու նմանությունը իր մեջ երևաց, արդեն իր շրջապատը նայում են իբրև քրիստոնյա։ Այսինքն կարիք չկա, որ դու ընկնես մարդկանց կարծիքների հետև, մարդիկ որ ասեն, դու քրիստոնյա ես, քրիստոնյա չէ։ Չգիտեմ, Աստված գիտի։ Ես ինչ չեմ դատում, ինչպես Պողոս Առաքյալն է ասում, բայց Աստծո դատաստանից չենք ազատվում։ Ուրեմն մենք պետք է փնտրենք միակ փառքն Աստծուց եկող, միակ կարծիքն Աստծուց եկող, եւ չցկտենք մարդկային փառքի, մարդկային կարծիքի, հա։ Որտեղ երբ որ դու Աստծո փառքն ես փնտրում, Աստծո կարծիքն ես փնտրում, դու դառնում ես լույս, իսկ բոլորը ձգտում են դեպի լույսը։ Դու փախչում ես մարդկանցից և մարդիկ դեպի քեզ են գալիս։ Մի հատ հետաքրքիր այսպիսի պատմություն կա, մի ճգնավոր էր, որ շատ հայտնի էր, բոլորը շատ սիրում էին, բայց ինքը միշտ թաքնվում էր մարդկանցից, գնում էր առանձին վայրերում, ճգնում էր։ Տիրոջ հրեշտակը երևում ասում է պետք է գնաս այսինչ մեկ ուրիշ ճգնավորի մոտ, պետք է գնաս վերջին անգամ տեսնես իրեն։ Այս ճգնավորն էր, որ շատ հայտնի էր, պատկերացնում եք, օրը ցերեկով գնար ճանապարհով, ամբողջ ժողովուրդը պետք է լցվեր գլխին, ասում ավելի լավ է գիշերով գնա։ Մութ, ոչ մեկ չի դնում։ Ու այդպես էլ անում է։ Գիշերով էլ մա ճանապարհ ընկնում, որ գնա այն մյուս ճգնավորին տեսնի, որտեղ հրեշտակն ասել էր։ Մեկ էլ նույն հրեշտակները երկնքից կանթեղները վառում են, երկնային կանթեղները իջնում են երկնքից երկիր, ասում են, վայ, մեր ճգնավորը մութ ճանապարհ է գնում, բայց ճանապարհը չլուսավորենք։ Հիմա այդ քաղաքների գյուղերի մարդիկ տեսնում են, ես ինչ հրաշք էր, երկնքից լույսերը իջան երկիր, գնանք տեսնենք։ Գնում են ու տեսնում են, որ վայ մեր ճգնավորը,
Այսինքն մարդկային փառքից փախավ, բայց Աստծուց փառավորվեց, մարդկանցից փախավ։ Այս է իրականը։ Դու փախչում ես։ Նույնն էլ Քրիստոս չէ։ Վերցնում են, գնում են տանային թագավոր դարձնեն փախավ։ Հետո ասում էր՝ մի ասեք, ինչ որ անում եմ, մի ասեք, բայց չեն լսում, գնում են ասում։ Այսինքն, երբ որ մարդը անկեղծ սրտով Քրիստոսին է, Քրիստոսի փառքն է փնտրում, մարդկանցից փառավորելու նշանակություն չունի իրենց համար։ Բնականաբար փառավորվում է, բայց մի քանիսն էլ կողքից վատն են ասում։ Գիտես խի։ Որտեղ Ավետարանում Քրիստոս ասում է. վայ նրան, ով բոլորը լավը կասեն։ Որ ոչ բոլորն են լավը ասում, մի քանիսը վատն են ասում, այդ մարդուն ազատագրում են վայից, չէ՞։ Վայ նրան, որ բոլորը լավը կասեն, դե անգամ Քրիստոսի համար բոլորը լավը չասեցին, չէ՞։ Փարիսեցիները, ըսգետները խաչում են։ Ուրեմն է շատ լավ է, որ մեզ մի քանիսը վատը կասեն, որ մեզ վայից ազատեն, եւ մենք էլ չփնտրենք մարդկային փառքը, այլ միակ փառքն Աստծուց, ու ամեն ինչ տեղի կընկնի։ Էլ կարիք չի լինի մենք մարդկանց միջավայրում մտածենք, թե ոնց մեզ պիտի պահենք։ Շատ բնական։ Ինչպես Ավետարանն է մեզ սովորեցնում եւ ինչպես մեր հոգին է մեզ թելադրում։ Երեխան ինչպես է իրեն պահում բոլորի առջև, շատ բնական։ Մենք էլ այդպես խիստ բնական լինենք։ Ամեն